Արդեն 18 տարի է, ինչ World Vision կազմակերպությունը կազմակերպում է ամառային ճամբարներ 9-ից 12 տարեկան առավել խոցելի երեխաների համար։ Ամեն տարի շուրջ 3000 երեխա ամառային հանգիստ են անցկացրել Հանքավանի, Վանաձորի, Ծաղկաձորի եւ Հայաստանի այլ գեղատեսիլ վայրերում գտնվող ճամբարներում։ Այս տարի եւս ավելի քան 3400 երեխա մասնակցել է ճամբարի։ Ճամբարային 7 օրերի ընթացքում երեխաները ձեռք են բերում կյանքի բազմաթիվ հմտություններ, նոր ընկերներ, ստանում հաղորդակցման, ինքնադրսևորման եւ արժեքներ ձևավորելու հմտություններ։ Այս գիտելիքները երեխաներին փոխանցվում են տարբեր վարժությունների եւ խաղերի միջոցով։ Ճամբարի ընթացքում երեխաները ծանոթանում են նաև հայ առաքելական եկեղեցու ծիսակատարություններին, հարցեր ուղղում հոգևոր սպասավորներին։ Զուգահեռ դասընթացներին երեխաները մասնակցում են սպորտային միջոցառումներին, մրցույթներին եւ վիկտորինաներին։ Ճամբարում երեխաները սովորում են առողջ ապրելակերպի, առողջ սնվելու, հիգիենայի կանոնների մասին։ Ջոկատավարների հետ արշավում են շրջակայքում գտնվող պատմական վայրեր, ուսումնասիրում բնությունը։ Ուշագրավն այն է, որ ջոկատավարներից շատերը տարիներ առաջ եղել են նույն ճամբարի փոքրիկ մասնակիցները։ Իմ ջոկատավարների շնորհիվ է, որ ես սկսեցի մտածել կամավորության մասին ու նաև կատարել կամավորական աշխատանք։ Կարծես իրենք օրինակ էին ինձ համար եւ իմ փոքր երազանքը կատարվեց եւ ես եւս դարձա ջոկատավար եւ երկար ժամանակ արդեն աշխատում եմ, արդեն երրորդ տարին է իմ պարագայում։ Ճամբարը ինձ համար իմ կյանքից զատ մի ուրիշ կյանք է, ճամբարային կյանքը, որով ապրում ես ու շատ մարդիկ հիմա չգիտեն ու չեն էլ պատկերացնում, թե ճամբարային կյանքը դա ինչ կյանք է։ Իմ ջոկատավարների եռանդը եւ աշխատանքը ինձ ոգևորեցին, որպեսզի ես էլ դառնամ ջոկատավար եւ դառնամ World Vision-ի ամառային ճամբարների մի մասնիկը։ Ճամբարի մասնակցությունը էական փոփոխություն է բերում առավել խոցելի երեխայի կյանքում։ Այն եզակի հնարավորություն է երեխային դուրս բերելու մեկուսացումից եւ փոխանցելու կյանքի այնպիսի հմտություններ, որոնք իր առօրյա միջավայրում նա չի ստանում։ Այստեղ ավելի լավ է, քան տանը։ Ծնողները հիմնականում գործերով են զբաղված։ Առավոտյան ես տանը որ արթնանում եմ, ընկերան տան չի լինում, որ ինձ շատ լավ մարզանքներ ցույց տա, որ մենք անենք, բայց այստեղ ցույց է տալիս։ Ջոկատավարներս համար լաց եմ եղել, որ իրանցից բաժանվեցի։ Եվ այստեղ ինձ ամենաշատը դուր է եկել, որ մենք իրար հետ շատ նորմալ ենք վերաբերվում։ Այստեղ ավելի ազատ ենք մենք, քան թե տանը։ Որպես հիշողություն, ես տանում եմ իմ ճամբարի սերը։ World Vision-ը գործում է Հայաստանի 6 մարզերում եւ Երևանում, աշխատելով 14 տարածքային զարգացման ծրագրերի միջոցով։ World Vision-ի գերակա նպատակն է Հայաստանը դարձնել հույսով եւ արժանապատվությամբ ապրող երեխաների եւ երիտասարդների տուն։